Հայաստանում ներքաղաքական պայքարը շարունակվում է։ Ակում քաղաքական վերլուծությունների կենտրոնի ղեկավար ազգային ժողովի նախկին պատգամավոր Ռուբեն Հակոբյանը իր մտեցումներն է ներկայացրել փետրվարի 12-ին ազգային ժողովի ընդունած կառավարության ծրագրի և վարչապետ Նիկոլ Փաշինյանի ելույթի վերաբերյալ։ Պետք է ասեմ, որ այսքան ագրեսիա, ընդդիմության նկատմամբ այդքան առհամարանք և անանդուրժողականություն, պարկված նարցիսիզմ և ինքնասիրահարվածություն անկեղծ ես չէի տեսել։ Վերլուծելով Նիկոլ Փաշինյանի և նրա թիմի քաղաքական կեցվածքը, Ռուբեն Հակոբյանը եզրակացնում է, որ վարչապետը անզիջում պայքար է սկսել ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանի դիրքորոշումների նկատմամբ։ Ուզում է ամեն քայլափոխի, այսինքն քայլ է անում Նիկոլ Փաշինյանը դեֆակտո ջախջախել ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանին, բայց հավատացնում եմ ձեզ, նաև քեզ Նիկոլ Փաշինյան, որ չի ստացի, որովհետև երբ ավելի շուտ ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանը քեզ ջախջախի, եթե շարունակեք այն քաղաքական կուրսը, այն կեցվածքը, ինչն այսօր դուք իրականացնում եք։ Քաղաքագետը իր տարակուսանքն է արտահայտել նաև վարչապետի ընդդիմության նկատմամբ անհանդուրժողականության և արհամարական վերաբերմունքի, ամբողահաճո միտինգային ոճի և երապաշտական դրսևորումների շուրջ։ Դա ի՞նչ պահվածք է ազգային ժողովում։ Այդ ո՞նց է խոսում ընդդիմության հետ։ Դուք ձեզ ինչի տեղ եք դրել ընդհանրապես։ Ձեզ հետ երբևէ որևէ իշխանություն այդ տոնով խոսել է։ Խորհուրդ կտամ փոխեք այդ ոճը։ Դա սազական չի։ Եթե չեք հարգում ձեզ կամ ընդդիմությանը, գոնե հարգեք ձեր կարգավիճակը։ Անհարիր է պետության առաջին դեմքին, այդպես լարված, ջղաձգված, այդպես սարսափելի տեսք տալով դեմքին խոսել ընդդիմության հետ, առհամարել և անանդուրժողական վերաբերմունք ցուցաբերել նրա նկատմամբ։ Անդրադառնալով Նիկոլ Փաշինյանի այն հայտարարությանը, որ մարդ նախքատ է, որովհետև չի կարողացել իր գլխից հանել աղքատությունը, Հակոբյանն ընդգծել է. Ճիշտ է, որ պետք է յուրաքանչյուր ոք փորձի իր գլխից հանել աղքատությունը, բայց առաջին հերթին պետք է իշխանությունը փորձի իր գլխից հանել այդ աղքատությունը։ Մոտ մեկ տարի է, ինչ Նիկոլ Փաշինյանը կանգնել է Հայաստանի իշխանության ղեկին, սակայն այդ երկրում ընդհանրապես ոչ մի առաջընթաց չկա, չի բարելավել նույնիսկ մարդկանց կյանքը։ Երևան թե հերթական հարցում է անցկացրել Հայաստանի մայրաքաղաքի փողոցներում պարզելու, թե ինչպիսին է մարդկանց սոցիալական վիճակը, ինչպես են բավականացնում ծախսերը և ինչ ցանկացումներ են նկատել։ Վատ, վատ, իրոք վատ։ Ինչի մաստով։ Ամեն իմաստով, ցանկացել է, ասենք ինձ փողը, որ առաջ ծախսում է, մի քիչ հավաքվում է, հիմի չինա։ Այս տեղերն ա թանկ, հիմա դա իմ երեխեն։ Չգիտեմ, այն բժշկական ծախսություններն ա շատ թանկ։ Իսկ այդ նախկինում էլ ա թանկ եղել, թե հիմա է թանկ։ Դե նախկինում ենք չենք ունեցել, բայց այդպես այդքան բողոք չկար, այն թոշակառու, մոշակառու սաղ բողոքում են։ Դե հետ էլ որ խոսք են տվել, տղավարի չեն անում։ Ոչ, ավելի վատ հարացել է։ Ավելի վատարած։ Ինչի մաստով։ Բո ամեն ինչով էլ։ Եվ աշխատանքով, եւ ոնց ասեմ, սոցիալականը, եւ ամեն ինչը։ Ամեն ինչը։ Թանկացումներ նկատել եք։ Այո, շատ, շատ, շատ։ Ինչի հետ է կապված այդ թանկացումները ձեր կարծիքով։ Չգիտեմ։ Մեր ղեկավարների հետ։ Իրանք լավ չեն ղեկավարում, իրանք հետո սուտասան է, ես իրան չեմ հավատում։ Ինչի է սուտասան։ Հա։ Ամեն ինչում, ամեն ինչներ, շատ բաներ, շատ-շատ բաներ։ Օրինակ ինչ է ասել, որ չի արել։ Ինչ էլ ասել, որ չի արել, ինչ է արել, բայց ասեց գազի ծառայությունը կհանենք, չհանեց, այս կարմիր գծեր բանի ինչ չի հետարգրում, տնտեսությունը կբարձրացնենք, չի բարձրացրել, տնտեսությունը ՀԴՄ կտրոններ խփելով չեն բարձրացնում, արտադրություն է պետք իրանց, որ կարողանա։ Շատ վատ վիճակում։ Բավոց լինենք, եթե 34,000 թոշակ եմ ստանում, ոնց պետք է ապրեմ դրանով։ Չի բավարարում ծախսերի համար։ Ոչ, 34,000-ը մենակ կոմունալի է հերիքում։ Դա ինչպես է, կամ կողքից օգնում են։ Կողքից ոչ մեկն էլ չի օգնում, նա ոչ մեկը ոչ մեկին չի օգնում։ Ծախսերն եք կրճատել։ Մենակ հազի, ոչ կարմ ենք դեղորայք առնենք դրանով, ոչ կարմ ենք բժշկի գումարը վճարենք, հնարավոր չի դրանով ապրել։ Թանկացումներ կան։ Թանկացումներ կան, այո, իհարկե կան։ Ինչ ապրանքների վրա, ինչ չէ։ Հացից մինչև ամեն ինչը։